Դաշնակներին մոր բուցանելու օպերացիային ես գնացի Շվեդիայից, համայն հայեցում դի լսեք սա, որովհետև երբ քննարկում էինք Լոս Անջելոսի մեր աղբերների հետ, թե դաշնակներն ինչի են ԿԳԲ-ին ծառայում, ինչի չեն թողում մի հատ հայերից ծխտուն դուրս գա ի պաշտպանություն մարդու իրավունքի, Հայաստանի անկախության, որևէ ինքնուրույն միտք հայերից, դաշնակները այդ մարդուն անպայման, եթե դա հայաստանցի է հատկապես, իսկ Բեյրութի սիրացիներին սովորացրել են իրանց ընդդեմ գենգերները, որ թարս խոսը կտանեն կշռեն վրեն, ակումբում կծեծեն, կսատկացնեն, կնասեմացնեն այդ մարդը կկորի, սարսափումը մեկը դաշնակների դեմ խոսա Լոս Անջելեսում, 2006-ին, հայաստանցիք էլ մարդիկ գալիս են տարիներով գրին քարտի համար քելը են տալի, ես են անում քաղաքացիության են սպանում, այսին սպասում, այսինքն մի տասնականի տարի պատանդ են էլի, իսկ սրանք քաղաքացի են ես բոզերը, ու կարան այս ենց մի հատ citizens arrest-ով Հայաստանցուն կծեն մի հատ մուտիլովքի մեջ մի երկու հոգի էլ վկայություն տան ու գնաց ես մարդը, եթե տարիներով չգնա բերդ կորի, վրընդելու են դեպորտանանելու, այսինքն հայաստանցիքին է սենց ահաբեկչության մեջ են պահու, դրա համար ես գնացի, որտեղ Շվեդիայի քաղաքացի եմ, որոշ իրավաբանական բակապ ունեմ, Հայաստան իրաքաղաքացիներին չի պաշտպանում, հայությունը իրաքաղաքացիներին, համացեղացիներին չի պաշտպանում, սա դաշնակներից վախն է, կլ իրս ծծս սարաշխարի դաշնակներն իրենց առաջացման օրվանից մինչև վաղը չեն իսօրը ընդունվող թասակոմսումորներով. Ուրեմն սրանք իմ գլխին սարքում են, ես շվշվցնելով հետներն է թվում Քաղմաս, երկու բոզի տղա Բարսեղյան ու եսի մինչ եմ դոշերին գրած, մենթեր ամերիկացի տանը մենից, ընդից են դաշնակը ու են ագարկ են երկու հոգի, որ վրես ծուսմունք են տալի, խնդում են չարը խնդորեն, հեսնայի քեզ ոնց են քետ ուղարկում, հեսնայի ոնց են քեզ բերդ նստսնում, դաշնակների դեմ խոսացող չկտու դուրս է, այս ենց միատ վիճակը քմծի ծաղիրով և այլն, իսկ իմ ներսի ցեղը կամ դևը, թե քմծի ծաղում ես խեղճերի սպասվելիք, որ բուցելնել ունելի, ես ամբողջ դիզայնը ունեմ, մինչև էսօր, ուրեմն սրանք էի ստանում են Քաղմաս, ես երկու հայ մենթերը սարքում են, գերում են, ես են անում, գալի ասում են պասպորտս դուր ու վերցնում են ես պասպորտս շվեդական ու այդ պահից սկսած ուշադիր, սրա չանը ընգնում է ու ես հատկապես սրա համար չեմ ներից ես դաշնակներ. Սա վազզելով գնում անես են մյուս իրա հայ մթամ, ամերիկացի մենթին ասում է He gonna Swedish pass, he got a Swedish pass, what are we gonna do? Շվեդական պասպորտ ունի, ինչ պետք է անենք? Ու ես կունեմ շվեդական պասպորտը Շվեդիայի թագավորիներ. Ես դրա մասին չեմ խոսում, տուպոյներ, ես գիտեմ ձեր մտքերն ուր գնաց, չէ, հլը ձեր մտքերը հետ բերեք, չէ, նրանց առհամարական, ինքնավստահ վերաբերմունքը Հայաստանի Հանրապետության անձնագրի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու նկատմամբ, այդ ինքնավստահ բոզի տղությունը, որ կարան երեսիդ արտահայտեն այդ բոզի տղությունը ու չվախենան, որ դու երբևէ կարողա իրանց ներկացնես, որ դու կարողա ողջ մնաս, որ դու կարողա դուրս մնաս, նրանք տասնամյակներով սովորել են Հայաստանցուն, հային նսեմացնել, դաշնակ ագարկեք ես ձեր մամանքուն եմ, ու ծնկում են, խեղճանում են ագրկի ծնունդները շվեդական անձնագրի առաջ, ու հենց դրա համար ես ձեզ արմատախիլ կանեմ ես ձեր մամանքուն եմ.